Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, հարգելի գործընկերներ, մինչ կառավարության նիստի օրակարգին անցնելու, ուզում եմ անդրադարձ կատարել մի հարցի, խնդիրն այն է, որ մեր կառավարությունը իր գործունեության ընթացքում բախվում է և հանդիպում է այսպես ասած սոցիալ հոգեբանական կամ քաղաքակրթական մի շարք խնդիրների, որոնց մասին ես կուզենայի այսօր այստեղ բարձրաձայնել։ Մենք նպատակաուղված ենք Հայաստանի Հանրապետությունում լուծել շատ կոնկրետ շոշափելի և տեսանելի խնդիրներ և փառք Աստծո դա սկսել է մեր մոտ ստացվել, բայց մենք ինչ խնդրի հետ ենք բախվում, երբ որ մի խմբի, մի սուբյեկտի, մի բնակավայրի խնդիր լուծում ենք, պարտադիր չուզող հարևանի տրամաբանությամբ, իհայտ է գալիս մեկ այլ խումբ, բնակավայր, սուբյեկտ, որը ասում է, ինչի իր հարցը լուծեցիր և ոչ թե մեր հարցը լուծեցիր։ Սա իրականում քաղաքակրթական և սոցիալ հոգեբանական խնդիր է և երբեմն տպավորություն է ստացվում, թե ավելի լավ է ընդհանրապես ոչ մի բան չանել, որպեսզի բոլորը հանգիստ համակերպված հուսահատության հետ, ինչպես ձեզ հայտնի նախորդ շրջանում, իրենց յուղի մեջ տապակվեն։ Ընդհանրապես սա լուրջ պրոբլեմ է, որովհետև կարծում եմ ակնհայտ է, որ 30 տարի Հայաստանի Հանրապետություն կամ 5 տարի, մի տարի, էական չի, կուտակված խնդիրները մեկ գործողությամբ հնարավոր չէ լուծել, որովհետև եթե մենք փորձենք մեկ գործողությամբ լուծել բոլոր խնդիրները, մեծ հավանականությամբ, 100% հավանականությամբ, մենք մեր երկիրը կկանգնեցնենք կոլապսի և ձախողումների առաջ։ Ինչ եմ սա կոչում քաղաքակրթական խնդիր, որովհետև ես երբ որ մտածում եմ, թե որն է այս երևույթի հիմքը, այդ մտածումների ընթացքում եկային եզրակայության, որ Հայաստանը միշտ էլ առանձնապես ուժեղ չի եղել շատ պրիմիտիվ մի քաղաքակրթական մեխանիզմում, հերթ կանգնելու գործում, որովհետև երբ որ որևէ տեղ, որևէ բան տեղի ունեցել է, ծառայություն առաջարկվել է, բոլորը աշխատել են հնարավորն է շուտ վազել և բրնել այդ ծառայությունը մատուցողի կոկորդից, որպեսզի նա առաջինը հենց իրենց մատուցի և հնարավորն ես այդ հերթի տրամաբանությունը խախտել։ Սա իսկապես շատ լուրջ քաղաքակրթական խնդիր է և ես ուրախ եմ, որ հիմա Հայաստանի Հանրապետությունում սկսել է տարածվել մասնավորապես բանկային համակարգում, հիմա այն օրը մաքսային ծառայությունում տեսանք և այլ ծառայություններում, որ այդ հերթ արձանագրող մեքենաները տեղադրվել են։ Եվ ես ուզում եմ ասել, որ մենք պետք է ըստ էության բոլոր այն տեղերում, որտեղ այսպիսի խնդիր կա, պետք է պարտադիր կանգնենք, դարձնենք այդ հերթագրող մեքենաների տեղադրումը և գործունեությունը։ Մեկ այլ քաղաքակրթական խնդիր, որի մասին ես հիշեցի իմ աշխատասենյակից բարձանալով միջև կառավարության նիստի այս դահլիճ։ Ես այդպես էլ չեմ հասկանում, թե ինչու է Հայաստանի Հանրապետությունում շինարարություն անել նշանակում աղբ տարածել ամենուր։ Չեմ կարում դա հասկանալ։ Եվ ընդ որում ես ձեզ պարոն Վերմիշյան, դեռ ամիսներ առաջ շատ հանձնարարություն եմ տվել ես արձով, որտև և ես չեմ հասկանում, թե ինչի համապատասխան տեսչությունը չի տուգանում և պատժամիջոցներ չի կիրառում այն շինարարների նկատմամբ, նրանք համատարած են Հայաստանի Հանրապետությունում, որոնք շինարարություն ասելով հասկանում եմ աղբ գուտակեր հնարավորն ես լայն շարավղով։ Եվ չեմ հասկանում, ինչի հիմա եթե կառավարության շենքում տեղի ունենում նորոգման աշխատանք, ինչի պետքա մենք բոլորս աղբի միջով քայլենք և գնանք գանք, սկսած կառավարության շենքից, վերջացրած ամենահեռու տեղերից։ Ընդհանրապես եկեք գնանք աշխարհում տեսնենք, ասենք, շինարարությանը աղբ շրջապատում է, թե չի շրջապատում։ Շինարարը առաջին հերթին ամեն օր պետք է իր շուրջը մաքրի աշխատանքի սկզբից և աշխատանքի վերջից։ Եվ այս առումով քաղաքաշինական
տեսչությունը ունի շատ կոնկրետ անելիք, որովհետև ես շատ ծանոթ չեմ, բայց բացառում եմ, որ Հայաստանի Հանրապետության նորմերով դա նորմալ լինի, որ որտեղ շինարարություն այնտեղ աղբի մեծ կուտակումն է։ Էլ չեմ ասում այդ թեման, որին երկու կամ կոտայքի մարս կատարած այցի ընթացքում անդրադարձա, չեմ հասկանում, թե ինչու պետք է շինարարությունում աշխատել, նշանակի աշխատել հին շորերով, տնից վերցրած հին շորերով։ Այդ մարդիկ համազգեստ պետք է ունեն, նույնն է, թե որ մենք գալիս ենք կառավարության նիստի, տանը ինչ մաշած շոր ունենք, հագնենք գանք ցնցոտիններով նստենք կառավարության նիստի։ Բայց աշխատանքի նկատմամբ եւ մարդու նկատմամբ եւ միջավայրի նկատմամբ որոշակի վերաբերմունք ա, չէ՞։ Շինարարական կազմակերպությունները միլիոններ են աշխատում։ Հիմա այդ միլիոններից դժվար է մի փոքր հատկացնել էժան, ամենաէժան համազգեստ առնել բանվորների համար։ Եվ ինչու քաղաքաշինության տեսչական մարմինը այս թեմաներով կոնկրետ աշխատանք չի իրականացնում։ Եվ ես կարծում եմ, որ ընդհանրապես այս պրոբլեմները դրանք շատ լուրջ հոգեբանական եւ քաղաքական պրոբլեմներ են։ Որտեւ հիմա դեպք կա, օրինակ վերցնենք, հիմա էլի մենք տեղեկություն ունենք, որ Արծվաշենի մեր սիրելի հայրենակիցները պատրաստվում են էլի կառավարության դիմաց բողոքի ակցիա անել։ Դե յուրը արձանագրված է, բոլոր այդ մարդիկ ստորագրել են պարտավորություն, որ պետությունը իրենց նկատմամբ ունեցած բոլոր պարտավորությունները կատարել է, նոտարով հաստատված։ Մենք հանդիպել ենք, քննարկել ենք, ասում ենք, ժողովուրդ ջան, այսպիսի խնդիր կա, ասում են, այո, այն ժամանակ իշխանությունը բիրտ է եղել, մեզ պարտադրել է, որ մենք այդ փաստաթուղթը ստորագրենք, շատ լավ, հասկանում ենք։ Բայց հիմա ի՞նչն է պատճառը, որ նորից այս դրսևորումը տեղի ունեն։ Պարզ պատճառ, որովհետև մենք 1-2 միլիարդ տրամադրել ենք փախստականների համար կոնկրետ խնդիրներ լուծելու համար։ Բայց փախստականները նույնիսկ այդ չեն ստացել։ Այս ինչ երևույթ է, այս չուզող հարևանի տրամաբանությամբ ասել, «Ահա Իրան ինչի իրա հարցը լուծեցիք»։ Կամ ի՞նչ է ակնկալվում, մեզնից էլ ակնկալվում, որ մենք էլ բիրտ լինենք։ Նույնն էլ ամուսարում ստեղծված իրավիճակի շուրջ էր։ Ասում ենք, ժողովուրդ ջան, 5 տարի ձեր աչքի առաջ այդ ամեն ինչ տեղի էր ունենում։ Ինչի՞ չեք այդ նույն երևույթ, ձեր ձայնը ինչի՞ չեք բարձացնում։ Ասում են, դե մեզ կբռնեին, բիրտ էր իշխանությունը, մեզ հետապնդումների կենթարկեին։ Այսինքն, ինչ ուզում եք ասեք, որ Հայաստանի Հանրապետությունում կարելի է նորմալ հարաբերություն հաստատել, մենակ բիրտ ուժի կիրառմամբ, էտա մեր ակնկալիքը, էտա մեր ուզածը։ Եվ եթե ասում եմ, եթե մենք հարցեր լուծենք, առաջնորդվելով մեզ տված կաշառքներով, կոռուպցիայով, մեր նեղ քաղաքական կամ անձնային շահերով, մեր հորողպոր որդիներին կամ հորքորի թոռների նկատմամբ ինչ-որ առանձնահատուկ վերա, այս ամեն ինչը հասկանալի կլինի։ Բայց ընդհանրապես ասում եմ, հարաբերությունների այս ձևը բացարձակապես անընդունելի է, որովհետև սա Հայաստանը էլի քաղաքակրթական առումով փորձ է ետ գլորել բոլորովին ուրիշ տրամաբանության մեջ։ Եվ մենք այստեղ կներեք նենիմ չենք անելու։ Մենք չենք վախենալու հարցեր լուծել, ինչ է թե այդ ում հարցը լուծում ենք կամ որ խմբի հարցը լուծում ենք, ճուզող հարևան դուրս է գալու, ասի, բա ինչի՞ մեր հարցը չեք լուծում։ Հերթ կանգնեք, ժողովուրդ ջան, մենք բոլոր հարցերն էլ լուծելու ենք, բոլոր հարցերն էլ քննարկելու ենք, բայց զորբայությամբ հարցեր լուծելու տրամաբանությունից եկեք դուրս գանք, որովհետև դա ոչ մի տեղ տանող ճանապարհ է։ Այսքանը, հարգելի գործընկերներ, եւ էլի ուզում եմ ասել, հիմա նույն աղետի գոտու հետ կապված խնդիրներ են լինելու։ Այո, մենք հստակ ասում ենք, որ այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետության 453 քաղաքացու նկատմամբ արձանագրված պետության դե յուրե պարտավորությունը։ Ուրիշ որևէ մարդ այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում չկա, որ փաստաթուղթ լինի, որ պետությունը իր նկատմամբ ունի պարտավորություն։ Էլի շատ լավ, մենք հասկանում ենք, որ կարան լինեն տեխնիկական խնդիրներ, կարան լինեն այլ խնդիրներ, ասում ենք, էլի կնայենք։ Բայց էլի ասում եմ, սա ցույց տալու համար, որ այն կողքի գյուղերի այս 453 շահառուի հարցը, երբ որ մենք լուծենք, իսկ մենք դա 20 թվի արդյունքներով
մեծ հավանականությամբ չէ, վստահաբար լուծելու ենք, ես նկատում եմ ժամկետների մեջ, կարող է ինչ-որ մի բան շինարարություն մի քանի ամսով ուշանա։ Եվ ես գրանում եմ, որ այստեղ էլ են ընդնելու, ասելու են, բա ինչի իրանց հարցը լուծեցիք, մեր հարցը չլուծեցիք։ Էդ են անեկդոտ կա, չէ, ասում է, իմ դարդը քիչ էր, հարևանս է 06 աշահել։ Հիմա այս տրամաբանությունը դարել է Հայաստանում հանրային հարաբերությունների կանոն։ Սա չի կարելի, սա անթույլատրելի է։ Եվ մենք ասում եմ, այստեղ նենիմ չենք անելու, լավ հերիք ամեն ինչին չափ կա, սահման կա, տրամաբանություն կա։ Մեկի հարցը լուծում ես, մյուսը բան է անում, նեղվածությունից գալիս է կառավարության դռների դեմն է պառկում։ Այս ինչքան կարելի է։